Աստվածպաշտությունը, Սուրբ Գիրք ես կարդում, սա աստվածպաշտություն է, աղոթում ես, սա աստվածպաշտություն է, ծոմ ես պահում, սա աստվածպաշտություն է, եկեղեցի ես գալիս, սա աստվածպաշտություն է, ծառայում ես, սա երևացող բոլոր բաները, էլի եմ ասում, բոլոր երևացող բաները, որոնք դու անում ես Աստծուն պաշտելով, սա աստվածպաշտություն է։ Տեսեք, եթե մարդու սրտի մեջ սրբություն չկա, աստվածպաշտությունը չի գնահատվում։ Ասում է, աստվածպաշտության կերպարանք ունի, բայց զորությունը ուրացած է։ Աստվածպաշտությունը, տեսեք, շատերը շփոթում են, տեսեք, ասում է, հավատքը առանց գործերի մեռած է։ Բայց գիտեք, որ գործերով հավատքը չի կարա կենդանանա։ Որ մարդը կենդանի է, ասենք հիվանդ է, վատ վիճակում է, ասում են պետք է ման գաս, ասում են պետք է շարժումներ անես, բան, ու դա իրան մի քիչ կենդանացնում է։ Մեռած մարդուն շատ կներեք, էլի էս ցինիկ օրինակի համար, մեռած մարդուն, որ տրենաժորի վրա էլ դնես, կապես ու վազացնես, չի կենդանանա։ Ուզում ես մարզանքներ արա, ինչ ուզում ես արա, գործերով հավատքը չի կենդանանում, բայց կենդանի հավատքը չի կարա չունենա գործեր։